Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ինչ գեղեցիկ եք, ինչ հրաշալի եք, ինչ հրաշալի է, որ Տիրոջ տունը լցված է իր ժողովրդով։ Ամեն, հալելույա։ Փառք Աստծուն։ Սիրելիներս, մենք տարեվերջյան ծառայություն ունեցանք, մեր սիրելի հովիվը խոսեց երջանիկ լինելու որոշման մասին ու մենք ինքներս բոլորս համաձայն ենք, որ երջանիկ լինելը ընտիր բան է ու մենք պետք է որոշում ունենանք, որոշում կայացնենք երջանիկ ապրենք։ Ու մեր հովիվը շատ լավ կետեր տվեց, մի քանի կետեր երջանիկ լինելու համար ինքը ինչ է որոշել, որ պետք է անի, ու ես ինքս օրինակ եմ վերցրել ու հրաշալի օրինակներ էր դրանք, ու այստեղ այնքան հետաքրքիր էր այնտեղից երկու բան, որ չհամեմատվենք ուրիշների հետ եւ չնախանձենք ուրիշներին։ Ընդհանրապես համեմատվելուց է գալիս նախանձը։ Ու հովիվը այնքան հրաշալի ասեց, որ նախ որոշել եմ, որ չհամեմատվեմ ոչ մեկի հետ, երկրորդը որոշել եմ, որ չնախանձեմ ոչ մեկին։ Ու շատ կարևոր բան է, սիրելիներս, չնախանձելը մարդկանց, չնախանձելը դիմացինի, չնախանձելը մեկը մյուսին։ Ու այսօր մի փոքր ուզում եմ նախանձի մասին խոսենք, անցնենք նախանձի հետևանքները տեսնենք նախանձը որտեղից կարող է հայտնվել մեր կյանքում, ինչպես պայքարենք նախանձի դեմ, որովհետև մենք ուզում ենք, չէ, երջանիկ ապրենք։ Նախանձի հարցերը պետք է լուծենք։ Ամեն։ Համաձայն ես, որ նախանձը ընդհանրապես թույլ չի տալիս, որ դու երջանիկ լինես, որ դու երջանիկ ապրես։ Բացի նա, որ նախանձ ինքը հոգևոր ուժեղ հարված է տալիս քո հոգևոր կյանքի վրա, դուք գիտեք ու Աստվածաշունչն էլ սրա մասին խոսում, որ նախանձը ինքը մարմնավոր հիվանդություններ է բերում։ Ինքը արտադրում է բջիջներ, երեք մի մասնագիտության բժիշկի հետ էլ էի խոսում, ինքը ասում է արտադրում է հորմոններ, արտադրում է բջիջներ, որոնք սպանում են թունավոր հորմոններ, բջիջներ, որոնք սպանում են քո առողջ լավ բջիջների, ու այսինքն ինչ որ բաներ բացատրում հետաքրքիր է, ու Աստվածաշունչն էլ խոսում է, որ ինքը նախանձը փտտեցնում է ոսկորները։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Մի փոքր կարող է հաճելի թեմա չի, բայց շատ անհրաժեշտ է մեր հոգևոր առողջ լինելու համար, սիրելիներս։ Գիտեք հետաքրքիրը որն է, որ երբեք մարդը չի կանգնում ու ասում, որ ես նախանձ եմ։ Ու ահանկարծ դու կանգնես, մարդուն ասես, որ դու նախանձ ես, ինքը քո հետ կռիվ կանի, քո հետ խնդիր կառաջացնի, բայց երբ որ ես ձեզ սովորեցնեմ նախանձի հետ աշխատելու մի ձև, երբ որ դու մարդու հետ խոսելուց նախանձի հետևանքների մասին ես խոսում, մարդը ինքը բռնացնում է, որ իր մեջ այդպիսի բաներ կան։ Բայց հենց այդ մարդուն ասես, որ դու նախանձ ես, չի ընդունի, չի համաձայնվի, բայց երբ որ խոսես նախանձի հետևանքների մասին, թե նախանձը ինչ կարող է անել, մարդը կհայտնաբերի, օ, սա իմ մեջ կա։ Գիտեք, մի եղբայր ունեմ, մի ընկեր ունեմ, ես զարմացել եմ ուղղակի իր վրա, մի օր մոտիկացավ, ինձ ասեց, Արթուր ջան, ասեց, չեմ հիշում, ասեց աղոթի, թե ուղղակի խոստովանում էր, ասեց, Արթուր ջան, ասեց, ես շատ նախանձն եմ։ Ասի մի րոպե, ես երբեք չեմ լսել մարդը ինքը մոտենա ու խոստովանի, որ նախանձ է։ Մարդը խոստովանում է, որ ընկել է շնության մեջ, գողության մեջ, չգիտեմ, բամբասանքի հանցագործությունների մեջ տարբեր, բայց ես երբեք իմ կյանքում չէի լսել, որ մարդը խոստովանի ուզենա ապաշխարի ու ասի ես նախանձ եմ։ Ոստի հրաշալի համարձակություն քո կյանքում ու անկեղծություն, շնորհակալ եմ քեզ համար, որ դու միակ մարդ եղալ իմ կյանքում, որ խոստովանեցիր, որ ասում ես ես նախանձ եմ, իմ մեջ նախանձ կա։ Ու փառք Աստծուն, մի խոսքով այդ եղբոր համար նայեք սիրելիներս, ընդհանրապես նախանձն էլ, հպարտությունն էլ իրանք նման բաներ ունեն իրար։ Ու նախանձն էլ հպարտությունն էլ իրենք ոնց ասեմ բացահայտվում են կամ արտահայտվում են համեմատվելիս ու նայեք հպարտները ինչպես է հպարտ անում, հպարտը համեմատվում այսպես, ես մի բան կարող եմ անել, նրանք չեն կարողանում։ Սա հպարտության դրսևորումն է, նախանշաններն են, ես կարողանում եմ, բայց նա չի կարողանում։
իմ մոտ ստացվում է, բայց նրա մոտ չի ստացվում։ Իսկ նույնը, բայց հակառակը նախանձն է, որը համեմատվում է, ու ասում է իր մոտ ստացվում է, բայց իմ մոտ չի ստացվում։ Նմանություն կա, չէ՞։ Հա? Մենք բացահայտենք ու այդ նախանձը իրականում, որը որ հոգևոր կյանքիդ վրա հարձակում է, հոգևոր կյանքդ հիվանդացնում է, հոգևոր կյանքդ ընդհանրապես ինքը նախանձը այնպիսի բան է, թե աշխարհում, թե աշխարհիկների կյանքում, թե հոգևորների կյանքում նա գործում է ու նույն հետևանքները թողնում է, սիրելիներս։ Այնպես չի, որ հոգևորների կյանքում նախանձը գործում է, բայց աշխարհիկներինը ոչ։ Նա երկուսի կյանքում է գործում, ոնց որ ցանկի ու հունձքի օրենքը թե աշխարհում է գործում, թե հոգևոր աշխարհում է գործում, նույնը նախանձը ինքը թե աշխարհիկների, թե հոգևորների կյանքում գործում է։ Դրա համար մենք պետք է շատ զգուշ լինենք նախանձից, ու եթե մեր մեջ բացահայտենք այսօր ծառայության ընթացքում կամ ծառայությունից հետո մենք բացահայտենք, որ մեր մեջ այսպիսի խնդիրներ կա, մենք անպայման պետք է աշխատանք տանենք մեզ վրա։ Հետաքրիր էր գալիս էի ծառայության, երեք մի եղբայր եղել էր ծառայությանը ու զանգարել էր ինձ վկայում էր, ասում Արթուր, ամբողջ գիշեր չեմ քնել մինչև լուսադեմ ժամը 7-ին, ասում եմ ի՞նչ ա եղել, ասում խորհում էի թեմայի մասին, խոսում էր հոգին ինձ հետ, Աստված գործ էր անում ինձ հետ, Աստվածաշունչ էի կարդում, աղոթում էի, չգիտեմ, շփվում էի Աստծո հետ, գիտես այս թեման այնքան հետաքրքիր է, կարող է ընդհանրապես եկեղեցու թեմաները, եկեղեցու քարոզները կարող է գա խփի կյանքիդ մեջ սկսի աշխատանք տանել ու ինքը երկար ընթաց կարող է տևի, դու գնաս ճանապարհին խորհես այդ խոսքերի մասին, տունդ խորհես, քնած ժամանակ, պարկած ժամանակ, չգիտեմ, տարբեր ժամանակ, դրա համար բաց եղի ընդհանրապես խոսքը։ Ու եկեղեցում ինչքան լավ է, որ եկեղեցում Աստվածաշնչյան բոլոր խոսքերը խրատների համար են, որ մեզ ավելի վերականգնի կառուցի։ Գիտեք, հետաքրքիր էր, երբ որ ես թեման պատրաստում եմ, ասում էի, ու Աստվածաշնչում ես հանդիպեցի տեղեր, սիրելիներս, որ կա Աստծո նախանձավորություն, այնտեղ հանդիպեցի, որ կա նախանձի կրակ, կա նախանձի այրում կա, Աստծո նախանձավորությունը կա, ու հետաքրքիր էր, ես ասի Տեր իմ Աստված, մարդկային նախանձների հանդիպեցի, ու ասի Տեր իմ Աստված, խնդրում եմ ինձի բացատրի բաց, որն է քո նախանձի ու մարդկային նախանձի տարբերությունը։ Հետաքրքիր է, ու գիտեք ինչին է, ասեց նայ ընդհանրապես բոլոր Աստվածաշնչում ասեց օրինակներ նայ, կա որ մեկը լավն է, հաջողակ է, ես նախանձում եմ նրան։ Ու ընդհանրապես որ նայում ես Աստվածաշունչը, սիրելիներս, Աստված միայն նախանձավոր է մարդկանց վատ ապրելու վրա, մարդկանց մեղավոր անօրեն ապրելու վրա նախանձավոր է, ուզում է դուրս անի ուրիշ աստվածների երկրպագության վրա, ուզում են դուրս անի, ճշմարտությանը բերի, բայց մարդը ինքը նախանձում է մարդու հաջողության վրա։ Մարդկային նախանձ ու աստվածային նախանձը, նայ, Աստված նախանձում է մարդու վատ իրավիճակի համար, որ նախանձավորությունով ուզում են դուրս անի նրան այդ իրավիճակից, բայց մարդը նախանձում է մարդու հաջողության վրա։ Ու սա էր տարբերությունը ուղղակի աղոթքի մեջ, ոնց որ մի փոքր բացեց, ես չգիտեմ, այդպես հասկացա։ Ինչպես չունենանք նախանձ, առաջի բանը առաջի Կորինթացիների 13-ում շատ հրաշալի ասում է, որ սերը չի նախանձում։ Ուրեմն նախանձը երբ որ գալիս է հարձակվում է սիրելիներս, այստեղ քո սերն է գցում կասկածի, սիրում ես Աստծուն, սիրում ես ընկերոջը, սիրում ես եղբորդ, սիրում ես քրոջը, չգիտեմ, սերը երբ որ սկսում է պակասել, նախանձը սկսում է բարձրանալ, սիրելիներս։ Ու հետաքրքիր բաներ կան Աստվածաշնչում, որ կարդացել եմ Գաղատացիների 5:20-ում է գրված, ասում է, որ մարմնի ցանկությունը, մարմնի գործեր են, նախանձը մարմնի գործերից մեկն է։ Այսինքն մարմնավոր լինելու ու ինչպես դու կպատերազմես ու ինչպես դու կպայքարես սիրելիներս հանցագործության դեմ, շնության դեմ, չգիտեմ, անօրենություններից ցանկացածի դեմ, ինչպես կպայքարես, նույն ձև ես ու դու պետքա պայքարենք նախանձի դեմ։ Երբ որ նախանձը սկսում է գալ քո կյանքի մեջ, երբ որ ինչ որ մեկի հաջողությունն ես տեսնում, սկսում է քո մեջ, անգամ դու կարող ես հաջողությունը չտեսնես, ես մի օրինակ երեք լսեցի, որ գիտես ինչ, մեկի մայրիկը շուտ մահացել էր ու շատ գեղեցիկ կին էր եղել ինքը ու մահացել էր այդ մեկի մայրիկը ու հետաքրքիր է երիտասարդ ժամանակ մահացել էր ու հետաքրքիր է ասում է ինչքան նա գեշ կանայք էր տեսնում
ինչքան տգեղ այդպիսի դեմքով, չգիտեմ, կանայք էր տեսնում, նախանձում էր, ասում էր, ոնց իմ մայրիկ այդքան գեղեցիկ, մահացավ երիտասարդ, այս տգեղ կանայք ապրում են։ Պատկերացնում ես ինչերի կարա նախանձի մարդը, այսինքն միայն հաջողությունների չի, որ ուղղակի տեսնում ես, որ հաջողակ է մարդ աշխատանքում, թե հոգևոր կյանքում, թե տարբեր իրավիճակներում ու սկսի մարդը համեմատվել ու նախանձել։ Աստվածաշնչում մի տեղ կա, ծերներս երեք կարդացինք Մատթեոս 20-10-րդ խոսքից է, ստե այնքան հետաքրքիր, այսին պատմությունն է, չեմ ուզում բոլորը կարդամ, որ այգեպանը իր այգին ուղարկում աշխատելու, առավոտյան ինչ-որ մեկին ուղարկում, ցերեկն ինչ-որ մեկին ուղարկում, երեկոյան, գիշերը ուղարկում է տարբեր մարդկանց աշխատելու ու բոլորին, երբ որ գալիս է ժամանակը բոլորին վարձատրելու, բոլորին հավասար մի դահեկան է տալիս։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, երբ որ կարդում էի ու հենց նոր այստեղ կանգնած բացվեց, գիտես, այն մեկը, որ կարդանք ստեղ էս մի տեղ ասենք, բայց երբ որ առան տան տիրոջից տրտնջում էին, այդ մի դահեկանը երբ որ ստացան, այն առաջի եկողները տրտնջեցին եւ 12-րդ խոսքը, նայեք, ու տրտնջում են ու տրտնջի բանը սա է, պատճառը սա, թե այդ հետինները 1 ժամ գործեցին եւ դրանց մեզ հետ հավասար արեցիր։ Ուրեմն այստեղ նայեք ինչ նոր գրեցի, իրեն քիչ չէր տրվել, որ նա տխրեց, իրեն քիչ չէր տրվել, որ նա նախանձեց, այլ մյուսներին էր շատ տրվել։ Ու Աստվածաշունչը տենց էլ ասում, չէ՞ որ մենք իրար հետ այդպես պայմանավորվեցինք, որ քեզ մի դահեկան տամ։ Այսինքն այգեպանը ինքը քիչ չէր տվել գումարը, ինչքան պայմանավորվել էին, այդքան էր տվել, բայց նախանձը խնդիրը նրանումն էր, որ այն մյուսներին էր շատ տրվել։ Ուստեղ, սիրելիներս, մարդկային արդարությունը, մարդկային մտածելակերպի ճիշտն ու սխալը բախվում աստվածային մտածելակերպի ճիշտ ու սխալի կամ աստվածային արդարությանը։ Հասկանում ես, մարդկային բանականությամբ այսպես է, իրականում մեր այսօրվա երկրի մեջի իրավիճակը այսպես է, եթե ես առավոտից աշխատում եմ մինչև երեկո, համեմատաբար պետք է շատ ավելի վարձատրվեմ, քան ինչ-որ մեկը, որ աշխատում է առավոտից մինչև ցերեկ։ Սա մարդկային հասկացողությունն է ու մարդկային արդարությունն է, մտածելակերպն է, բայց Աստված ինքը երբեք ու երբեք սխալներ թույլ չի տալիս, ելներս, ու այս օրինակում ցույց է տալիս մեր Տիրոջը, որ միթե դու նախանձում ես, որ ես բարերար եմ ուրիշի նկատմամբ։ Ամեն։ Ուրեմն սիրելիներս, երբ որ մենք ունենում ենք ինչ որ պետք է ունենանք ու այն դիմացինը ունենում է ավելի շատ, մենք պետք է ուրախանանք, փառք տանք Հիսուսին։ Իրավիճակ կար այս վերջում, այնպիսի հետաքրքիր այս վերջում ապրանք էին ուղարկել Եվրոպայից, որ ես պետք է փոխանցեի մեկին, ու գիտեք հետաքրքիր էր, ես վերցրեցի փոխանցում էի եղբորը ու տեսա երեխային շորեր էր դրած, պետքա փոխանցեի այդ եղբորը, երբ որ այդ եղբորը տեսա, ինքան ուրախացա, որ իրան ինչ-որ բան են ուղարկել։ Այնպիսի ինքը իրավիճակի մեջ էր, որ իրոք կարիքի մեջ էր, ու երբ որ ես տեսա, ինքան ուրախացա, հասկանում ես, ասացի փառք ես Հիսուս ջան, որ այս եղբորը իրականում բան են ուղարկել։ Ամեն։ Ձելնես մենք պետք է ուրախանանք, գիտես, սկզբից տխրում ես, բա սա, այս հարցը, բա ինձ, բա ինչի այսպես, ինձ այսպես, մյուսին այսպես եւ այլն, բայց երբ որ դու տեսնում ես հոգով ես շարժում եւ տեսնում ես ինչ իրավիճակի մեջ են մարդիկ, դու գոհանում ես Աստծուց, որ մարդկանց անում ավելին։ Ու մենք չգիտենք այստեղ ինչա կատարվել ու այգեպանը ինչա որոշել, ոնց է սիրտը շարժել Աստված, որ սկսել է այդպես բաշխել։ Ամեն։ Փառք Հիսուսին, ու այստեղ բացահայտվում է իհարկե բացահայտվում է մարդու նախանձը արդեն։ Ու հետաքրքիր էր, որ իրոք քեզ քիչ չեն տրվել, ուղղակի դիմացինին են շատ տվել։ Հալելույա։ Դու ինչ որ բան վերցնում ես։ Փառք Հիսուսին։ Ձերներս ծննդոց 30-ում
մի պատմություն կա Ռաքելի պատմությունը, Հակոբի կնոջ պատմությունը, չգիտեմ տեղյակ եք թե տեղյակ չեք, Հակոբը ամուսնանում է Լիայի հետ եւ Ռաքելի հետ, երկու քույրեր են լինում իրենք, ու հետաքրքիր բան է լինում, որ Լիան ամուսնությունից հետո 4 երեխա է ունենում միանգամից եւ Ռաքելը դեռ չի ծնում, երեխա չի ունենում, ու քույրը սկսում է նախանձել քրոջը ու այստեղ գրված Աստվածաշնչում եւ Ռաքելը տեսավ, որ ինքը Հակոբի համար չի ծնում, նախանձեց իր քրոջ Լիայի վրա եւ ասեց Հակոբին. ինձ որդիներ տուր, եթե ոչ կմեռնեմ։ Նայեք, ծերելներս, նախանձեց քրոջ վրա եւ ասեց ինձ որդիներ տուր, թե չէ ես կմեռնեմ։ Նախանձի նպատակը դեպի մահն է, սիրելիս։ Ու նախանձը ինքը հոգևոր հիվանդությունն է, ու ինչպես խոսեցինք նաև կարողանում է մարմնավոր հիվանդություն բերել առաջացնել մարդու կյանքի մեջ, ինքը հոգևոր հիվանդություն է, որ հարձակվում է քո հոգևոր կյանքի վրա, ու ընդհանրապես հարձակվում է քո կյանքի վրա, եթե ինչ որ մեկն է աշխարհի կա, հարձակվում է ու սկսում է փտացնել մարդուն։ Սկսում է ինքը հոգևոր կյանքից ընկնել, սկսում է ինքը աշխատանքի վայրից, եթե ինչ-որ միտեղ աշխատանքի վայրում է սկսեն նախանձել, սկսում է սպորտի մեջ, եթե ինչ-որ մեկի հետ սպորտապարապում, տարբեր բնագավառներում նոր խոսեցինք, անգամ տեսեք գեղեցիկ մայրը մահացել էր, բայց երիտասարդ ու երեխան նախանձում էր, որ կան մարդիկ, որոնք դեռ ապրում են, թեկուզ եւ իր պատկերացրածով իր ծնողից գեշ։ Իհարկե բոլորը գեղեցիկ են, փառք Հիսուսին։ Ամեն, նամանավանդ քույրերը։ Հալելույա։ Սիրելիներս, այստեղ ինչ հետաքրքիր մի հատ պատմության հանդիպեցի, որ Ռաքելը երբ որ այս հռչակումը արեց իր կյանքում, ասեց, ես նախանձեցի իմ քրոջը եւ ամուսնուն ասում է որդի տուր, եթե ոչ ես կմեռնեմ, ծննդոց 35-ի 16-ից 19, երբ որ կարդում ենք, ասում է եւ Ռաքելը սկսեց ծնել եւ ծնելի շատ դժվարություն քաշեց եւ 17-րդ խոսքը եւ եղավ երբ որ ծնելի շատ դժվարություն էր քաշում ծնուցիչը ասեց նրան մի վախեցիր որովհետեւ սա էլ քեզ համար տղա է եւ եղավ երբ որ նրա հոգին դուրս էր գալիս որովհետեւ մեռավ նրա անունը Բենյամին դրեց բայց նրա հայրը Բենոին դրեց բայց նրա հայրը Բենյամին կոչեց եւ Ռաքելը մեռավ ծննդաբերելիս սիրելիներս Իշեք մի խոսք առաջ ինչ էր ասում Ռաքելը ասում էր տուր ինձ երեխա թե չէ ես կմեռնեմ ու նա երեխա ծնելիս պատկերացնում ես մահացավ Չգիտեմ ինչ որ բան թող Սուրբ Հոգին բացի ինչա կատարվել այս կյանքում բայց սխալ է երբ որ դու սկսում ես դավանանքներ անել Գիտես ես հայտնաբերել եմ ես ինքս իմ վրա եմ հայտնաբերել եւ ինքս եմ կռվել նախանձի դեմ ծիրելներս որովհետեւ ես գիտեի որ նախանձը երբ որ հարցակվում է քո վրա նպատակը նա է ոչ թե դու ավելին ունենաս ծիրելիս այլ նպատակը նա է որ քո եղածն էլ կորցնես քո եղածը կորցնես Ուրեմն գրի քո մոտ նախանձը երբ որ գալիս է իմ կյանքում նրա նպատակը ոչ թե նա է որ դու ավելին ունենաս այլ նրա նպատակն ու հետևանքը նա է որ դու եղածդ կորցնես սիրելիս ամեն գիտես նախանձը թույլ չի տալիս որ քո հերթն էլ հասնի ու գիտեք երբ որ հետաքրիր է երբ որ ինչ որ հարցերում չգիտեմ տարբեր իրավիճակներից կարա նախանձ ծլի բուսնի ինքը չգիտեմ ինչպես ասեմ հայտնվի Այսպես, հայտնվ հոգևոր մարդ ես, մեկ էլ չգիտես ինչ իրավիճակներից կարող մի հատ այնպիսի իրավիճակից նախանձի դրսևորումներ զգաս քո կյանքի մեջ ու ես մտածում եմ նորմալ է երբ որ սկսում է նախանձը ուզենալ դրսևորվել, բայց աննորմալ է երբ որ դու նրան չես հանդարտեցնում, երբ որ դու նրան չես հանգստացնում, նստեցնում իր տեղ կամ սպանում կամ չգիտեմ չկերակրում, տարբեր ձևերով կարող ենք ասել Հա դուք ինչ որ բան վերցնում եք ամեն նորմալ է երբ որ դու զգում ես սիմպտոմները այսպես ասած նախանձի բայց աննորմալ է որ դու դրանց թողում ես որ քո կյանքի մեջ բուն դնեն դու մի անգամից պետքա պայքարես դու մի անգամ աշակերտների կյանքում հիշում եք ինչ եղավ երբ որ աշակերտներից երկուսը եկավ կամ մայրը եկավ ասեց մեկը Հիսուս ջան քո այս կողմը նստի մյուսը այն կողմը նստի աշակերտները բարկացան սկսեցին ես ինչ եք անում ու Հիսուս ասեց այդպես չենք անում։
Աշխարհի տիրակալները իշխում են, բայց մենք այդպես չենք անում։ Մենք չենք նախանձել, մենք կսովորեցնենք իրանց ինչ պետք է եւ այլն, բարձրանում է երբեմն ու դու պետք է սկսես նրան մարել ու դուրս նետել։ Գիտեք, հետաքրքիր է, ես Աստվածաշնչում հանդիպեցի, որ շատ զորավորների, սիրելիները, շատ զորավորների նախանձը գցել է ու իրանց եղածը կորցրել են նախանձի պատճառով։ Ես գիտեի միայն հպարտությունը կարա մարդուն գցի։ Աստվածաշունչը խոսում է, որ Աստված հպարտերին հակառակ է ու ում որ Աստված հակառակ է, անհնարին է ուրիշ ոչ մի բան անելը։ Պետք է խոնարհվենք, որ Աստված մեզ հետ լինի, մենք Աստծո հետ լինենք եւ խոնարհ շարժվենք առաջ։ Բայց ես հայտնաբերեցի, որ իրականում գերբնական զորավոր մարդկանց նախանձը իրանց աշխատանքից է գցե, իրանց հոգևոր կյանքից է գցե, իրանց կոչումից է գցե, նախանձը, սիրելիներս։ Պատկերացնում եք, չէ՞, ու մենք կկարդանք նաև օրինակներ։ Մյուս օրինակը Ռաքելի կյանքից ուզում եմ բերեմ, Գործկառաքելոցի մեջ գրված է, որ Հովսեփի եղբայրները, նահապետները 7-9, նահապետները նախանձելով Հովսեփի վրա ծախեցին Եգիպտոս եւ Աստված նրա հետ էր։ Այսինքն ում որ նախանձում է, սիրելիները, զգուշ եղի, Աստված իր հետ է։ Բայց այստեղ մի ուրիշ բան եմ ուզում ասեմ, նայեք, Ռաքելը, որի մայրն էր, որը Հովսեփի մայրն էր, նախանձեց Լիա քրոջը եւ Հովսեփին նախանձեցին իր եղբայրները։ Նայեք ինչ ցանկի ու հունձքի օրենք գործեց այստեղ մի։ Հասկանում ես, ինքը նախանձել էր քրոջը, իր երեխաներին նախանձեց իր երեխուն նախանձեցին իր եղբայրները։ Պատկերացնում եք ինչ շղթայված կարա գործի այդ նախանձը։ Ու դրա համար մենք երբեք սիրելիներս թույլ չպետք է տանք, որ նախանձը գա մեր կյանքի մեջ։ Ու ելի եմ կրկնում, նորից կրկնում եմ, որ նախանձը, սիրելիներս, այնպես է ուզում անի, որ քո հերթը չհասնի, որ քո օրհնության հերթը չհասնի։ Գիտեք, երբեք մարդը չի կարողանա բարձրանա, եթե նախանձի այդ կռիվներ չանի, եթե նախանձի դեմ չհակառակվի։ Ու քանի դեռ կա նախանձը, դու պետք է այդ պատերազմը չդադարես քո կյանքի մեջ, սիրելիս։ Ամեն, այլապես նա քո կյանքը կվերացնի։ Ու այստեղ աղոթքի ժամանակ խորհում էի, նայեք հետաքրքիրը որն է, երբ որ անգամ դու երբ որ տնօրեն ես, հոգևոր առաջնորդ ես, ծառայող ես, ավագ ես, չգիտեմ, ինչ որ բան կա, որ վստահված է քեզ, ու նայեք, երբ որ ինչ որ մեկը բարձրանում է, դու սկսում ես նախանձել, սիրելիներս, հարցը քո ու այդ եղբոր կամ քրոջ մեջ չի միայն։ Նայեք ինչ է, նոր խորում էի ու հասկացա, սրա նպատակը նա է, որ նոր սերունդ, քեզանից հետո եկած սերունդ չբարձրանա եւ քո արած գործն էլ գնալով ծերանա ու մահանա։ Տեսնում եք ինչքան խորն է արմատը, սիրելիներս։ Ինչքան խորն է արմատը։ Հրաշալի է մեր Հովվի դիրքորոշումը, ընդհանրապես իր հայտնությունը, իր ապրելակերպ, իր որոշումները, ես երբ որ նայում եմ ու ինքն է քարոզել է, ինքը հարցազրույցներում շատ է տվել, որ հետաքրքիր մի հատ բան ասում են ինչու՞մ է քո հաջողությունը, որտեղ է քո հաջողությունը, ասում է, որովհետև իմ օգնականները շատ հարցերում ինձանից ավելին գիտեն։ Հասկանում եք։ Ու Փառք Հիսուսին նորմալ է ու շատ լավ է, որ մարդիկ քեզանից շատ գիտեն ու քեզանից լավը կարող են անել, ու շատ կարևոր է, որ նրանցից օրինակներ վերցնենք, ու շատ կարևոր է, որ հզորներին պահենք մեր կողքը եւ օրինակներ վերցնենք, բայց ոչ թե մեր կողքից վռնդենք հաջողակներին, ոնց որ քարոզներից մեկում էր մեր ովը ասում։ Հաջողակներից պետք է օրինակներ վերցնենք, բայց այստեղ մի համեմատական եմ նորից ուզում տանել, սիրելիներս, այո, հաջողակներից մենք պետք է օրինակներ վերցնենք, այո, ընդունակներից, լավերից մենք կարող ենք ինչ-որ բաներ սովորել, վերցնել, բայց երբեք նախանձի հետևանքով չուզենանք կրկնօրինակենք նրանց։ Դու ինչ-որ բան ստանում ես, նորմալ է հաջողակից սովորել, բայց աննորմալ է, սիրելիներս, երբ որ հաջողակին նախանձելով ուզում ես վերցնես իր գործը, վերցնես իր կարողությունները կամ իր արածները կամ իր ծրագրերը վերցնես ու ուզենաս կրկնօրինակես, ինչա թե իրանից առաջ անցնես կամ ինչա թե իրապես անես։
Գիտեք նախանձ բացահայտել եմ այսպեսի մի բան, նախանձ ընդհանրապես ասում է, այդ ինչա որ դուրը ցույց է տալի իբր թե իր դուրը չեկավ այն։ Բայց իր ծածուկում ուզում է նմանվել այդ ամենին։ Նկատել եք։ Մի հատ sense հումորային օրինակ բերեմ, մեր մեյքափիստ աղջիկները հիմնականում 90%-ը սկզբից երբ որ մեկը մեյքափ արել, դիմահարդարվել է, բոլորը ասել են, «Էս ինչա որ», հետո տեսնում ես ինքը նույնն է անում։ Նախանձ այդպիսի հայտկություններ ունի, սիրելիներս, սկզբից ցույց է տալի դրսևորում այբր թե այդ ինչա է, ինչա ստից բանը դուրս չեկա, բայց իր ծածուկում ուզում է նմանվել, ուզում է այդպես անել, ուզում է կրկնօրինակել, հասկանում եք, ու քիչ հետո տեսնում ես, որ ինքը դրա համար ջանքեր է ներդնում։ Ամեն, ու սա սիմպտոմներն, այդ նշաններն է, սիրելիներս, որ տեսնում ես մարդու կյանքի մեջ նախանձ կա։ Ու փառք Աստծուն, որ թույլ ենք տալիս Աստծո սիրով այդ նախանձը մեր կյանքից դուրս գա։ Մյուս բանը Հովսեփի կյանքում ուզում եմ, քանի որ Հովսեփից խոսացինք, ուզում եմ Հովսեփի անմատականը տանեմ։ Հովսեփը երբ որ երազ տեսավ, մի օր եկավ եւ պատմեց իր հայրիկին, իր եղբայրներին ու Ծննդոց 37-ի 10-րդ խոսքում 10-րդ խոսքից գրված է եւ իր հոր ու եղբայրներին պատմեց եւ իր հայրը հանդիմանեց նրան եւ ասեց. Այդ ինչ երազ է որ տեսել ես, միթե ես եւ քո մայրը եւ քո եղբայրները իրավ գալու ենք, որ մինչեւ գետինը քեզ խոնարհություն անենք։ 11-րդ խոսք։ Եվ եղբայրները նախանձեցին նրա վրա, բայց հայրը պահեց այդ խոսքերը իր սրտի մեջ։ Գալիս է, երազը պատմում է, սկսում են նախանձել, ասում է, միթե ես պետք է մայրիկիդ հետ, եղբայրներիդ հետ գամ խոնարհվեմ քեզ։ Նայեք հետաքրքիր բան ասեմ։ Նախանձը ընդհանրապես չի հավատում տեսիլքին։ Նախանձը չի ջրում մարդկանց տեսիլքները։ Նախանձը թույլ չի տալիս, հասկանում ես, որ դու քո տեսիլքի հետևից գնաս ու իրականացնես քո տեսիլքները։ Դուք հիշում եք, երբ որ Նեհեմիան եկավ եւ Իսրայելի Երուսաղեմի պարիսպները կառուցեց, այրված դռներն էր վերանորոգում, ամեն բան անում էր։ Հիշում եք Սանաբաղատին։ Սանաբաղատը ասում է, «Էս ինչ պարիսպներ եք կառուցում, աղվես անգամ անցնի ձեր պատերի վրա, ձեր կառուցածների վրա փլվելու է»։ Բայց երբ որ մի փոքր փառք Աստծուն Նեհեմիայի համար, որ Աստծո օգով էր գործում, չնայեց ոչ մի բանի շարունակեց գործել, շարունակեց կառուցել, Սանաբաղատը կատաղեց, մյուս ծրագիրը ուզեցավ իրականացնել, արի մենք իրար հետ հանդիպենք։ Ասեց ես ժամանակ չունեմ քո հետ հանդիպելու, ես մեծ գործի եմ տրված, տեսիլքի մարդ եմ, ես չեմ ընկնելու քո հետևից, քո նախանձի հետևից, ու շատ կարևոր է սիրելիներս, եթե քեզ նախանձում են քո աշխատանքի վայրում, քո հոգևոր կյանքում կամ քո ընթացքի մեջ, քեզ նախանձում են սիրելիներս, խնդրում եմ քեզ, նրան նպատակին մի հետևի, որտեղ նրա նպատակն է քեզ կանգնացնելը, դու շարունակի հաջողակ լինել ու շարունակի օրհնված լինել, բայց շատ կարևոր է նայեք, հաջողակներին ասվում է, որ մի հպարտացեք։ Իսկ հաջողակների վրա նախանձողներին ասվում է, որ մի նախանձեք։ Այնպես չի, հասկանում ես, հաջողակներին ինչ որ ուղերձ չկա ուղված։ Թողեք այդ ուղերձը թող իրան հասնի, թողեք թող այդ ուղերձը իր խոնարհության ուղերձը հասնի, ինքը աշխատի իր վրա, բայց դու էլ ես էլ պետք է աշխատենք մեր վրա սիրելիներս, որ հաջողակներին չնախանձենք։ Ինքը թող աշխատի, որ հաջողակ լինելուց չհպարտանա, մենք էլ աշխատենք, որ իր հաջողակ լինելուց չտխրենք, չնախանձենք։ Ամեն, նախանձը հետաքրքիր մի հատ բան է, նախանձը նայ չի նայում իր հաջողություններին, այլ նայում է դիմացի հաջողություններին։ Նախանձը չի ուրախանում իր հաջողություններով, այլ տխրում է դիմացինի հաջողություններով։ Ստանում ես ինչ-որ բան։ Ամեն, փառք Հիսուսին։ Նայեք, ինչքան էլ նախանձեն սիրելիներս, Ծննդոց 43-ի 26-ում գրված է, Հովսեփը եկավ տուն, արդեն փարավոնի մոտ էր, եղբայրները եկան, իր ձեռքերի ընծաները նրան մատուցեցին եւ մինչև գետին ծռվելով խոնարհություն արեցին նրան։ Նոր մի գլուխ առաջ ինչ էին կարդում, որ չէին հավատում տեսիլքին։ Միթե մենք պետք է գանք խոնարհվենք քեզ Հովսեփ։ Իսկ մի քանի գլուխ հետո մենք տեսնում ենք, որ եկան եւ խոնարհություն արեցին։
Ուրեմն նախանձը չի հավատա քո տեսիլքի իրականություններին, բայց միևնույնն է նա կիրականանա, երբ որ դու խոնար ու հնազանդ լինես Աստծուն սիրելիս։ Ամեն, միևնույնն է նա իրականանալու է ինչքան էլ նախանձեն, դու միայն մնա խոնարհության մեջ, որովհետև եթե Հովսեփը իրականում եթե Հովսեփը չխոնարհվեր ու հպարտանար ու ասեր տեսեք ես Փարավոնի երկրորդ մարդն եմ, Փարավոնի կողքին եմ, դուք ինձ վաճառեցիք, դուք ինձ այս ինչ ծանրության մեջ, դժվարության մեջ գցեցիք, հպարտանար քիթը բարձրացներ, ես կարծում եմ, որ իր տեսիլքը չէր իրականանա։ Հպարտությունը կգցեր նաև Հովսեփին, բայց խոնարհությունն էր Հովսեփին հասցրել այդտեղ ու խոնարհությունը ավելի առաջ էր տանում։ Ամեն։ Փառք Հիսուսին, Աստված օրհնի ձեզ։ Մենք տեսնում ենք նաև նախանձի պատմություններից մեկը տեսնում ենք Սավուղի եւ Դավիթի կյանքում։ Երբ որ Սավուղը սկսեց նախանձել Դավիթին, ու գիտեք հետաքրքիրը որն է, սիրելիներս, որ Սավուղը ինքը գերբնական ավելի հզոր մեկն էր, դիրքով, պաշտոնով ավելի հզոր մեկն էր, քան Դավիթը։ Ուղղակի Դավիթի գործերը ավելի հաջողակ էին ինչ որ առումով։ Նայեք, այսօր կարդում էի, ուզում էի մի բան նայի, սա մինչև պատերազմ, մինչև Սավուղի անհաջողություններն էր, թե ստեղից սկսեց անհաջողությունները, բայց չէ, Սավուղի անհաջողությունը սկսեց առաջ թագավորաց 15-ում գրված է, որ Սավուղը ինքը անհնազանդություն արեց եւ մերժվեց, 16-րդ գլխում Դավիթն է ընտրվում, նայեք 17-րդ գլխում Դավիթը հաղթում է Գողիաթին, 18-րդ գլխում սիրելիներս 18-րդ գլխում արդեն Սավուղը նախանձում է Դավիթին։ Նայեք որտեղից է գալի։ Նախ եւ առաջ անհնազանդության պատճառով Սավուղը արդեն ընկավ։ Ընտրվեց Դավիթը 16-17 գլխում Դավիթը ընտրվեց, հաղթեց Գողիաթին, 18-րդ գլխում նախանձը եկավ։ Նայեք, անհնազանդության, հպարտության պատճառով միգուցե քո կյանքում կամ իմ կյանքում կամ ինչ-որ մեկի կյանքում առաջ խաղացում չկա, բայց մեկի խոնարհության պատճառով առաջ խաղացում կա, ու երբ որ նա արդեն բարձրանում, մենք սկսում ենք նախանձել, բայց երբ որ հետ ենք գնում, տեսնում ենք, որ բա ինչի մենք չխոնարհվեցինք, բա ինչի մենք չնազանդվեցինք, բա ինչի մենք Աստծո ասացի պես չարեցինք, այդ ժամանակ մերժվեցինք հանկարծ ու հանկարծ։ Այն մեկն էլ որ խոնարհվում է, բարձրանում է, սկսում են տեղ տալ, սկսում է աճել, մենք սկսում ենք արդեն նախանձել նրան։ Լավ, հետ դառնանք խոսքին, տեսենք ինչ հետաքրքիր մի հատ պատմություն է այստեղ։ Դավիթը գնում է ամեն տեղ, այստեղ Գողիաթին հաղթում է, ու Սավուղի որդի Հովնատանին շատ դուր է գալիս դա։ Հետաքրքիր է, դուր է գալի, վերցնում է իրան հրամանատար է դնում, Սավուղը Դավիթին հրամանատար է դնում, զորքերի վրա է դնում, Դավիթը գնում է ամեն տեղ, ուր որ Սավուղը նրան ուղարկում է, իմաստությամբ է վարվում, Սավուղը նրան պատերազմական մարդկանց վրա է դնում, եւ բոլոր ժողովրդին եւ Սավուղի ծառաներին էլ այդ ամեն ինչը հաճո է լինում։ Բոլոր ժողովրդին, Սավուղի ծառաներին էլ հաճո է լինում այս ամենը։ Այսինքն նորմալ գնում է ընթացքը։ 6-րդ խոսքում, երբ որ նրանք մի օր գնում են, Դավիթը փղշտացիներին մերցնում է, հետ են վերադառնում, Իսրայելի բոլոր քաղաքներից կանայք ժողովուրդ դուրս են գալիս, երգում են, պար են բռնում, ու ստեղ հետաքրքիր 6-րդ խոսքը, եթե խնդրեմ գցեք, 6-րդ խոսքում սիրելիներս նայեք, կանայք դուրս եկան երգելով եւ պար բռնելով Սավուղին դիմավորելու, թմբուկներով եւ ուրախությամբ եւ ծնծղաներով։ Ու այստեղ է Սավուղ բառը ես կարմիրի մեջ եմ վերցրել, շեշտադրությունը նայեք դրված է, որ դուրս եկան Սավուղ թագավորին դիմավորելու։ Այսինքն Սավուղը կարար սրա մեջ գոհանար, կարար սրա մեջ օրհնված լիներ, որ իր ժողովուրդը դուրս է եկել իրան դիմավորելու, իր ժողովուրդը իրան չի արհամարել, սիրելիներս, իր ժողովուրդը նորից իրան գնահատում է, նորից իրան արժեքավորում է։ Ուղղակի մի հատ ճշմարտության երգ են սկսում երգել կանայք, եւ այստեղ Դավիթը ընկնում է խնդրի մեջ։ Եվ պար բռնող կանայք 7-րդ խոսքից պատասխան տալով երգում էին եւ ասում Սավուղն իր հազարավորներին զարկեցին եւ Դավիթը իր բյուրավորներին զարկեց։
խառնվում է այստեղ ամեն բան իրար եւ 8-րդ խոսքում ասում է Սավուղը այս խոսքերի վրա շատ բարկացավ, այդ խոսքի համար շատ նեղացավ եւ ասեց բյուրավորներին Դավիթին տվեցին, բայց հազարավորներին ինձ եւ հիմա մնում է նրա համար միայն թագավորությունը եւ այդ օրից ի վեր Սավուղը ծուռ աչքերով էր նայում Դավիթին։ Ցելներս Սավուղը ծուռ աչքերով էր նայում Դավիթին։ Առակած 6:16-19 որ կարդում էին որ 6 բան կա որ Տերը ատում է 7 բան որ զզվել է նրա աչքի առաջին, այստեղ հայտնաբերեցի այս բոլոր բաները ոնց որ նախանձի դրսևորումները լինի։ Նայեք, ամբարտավան աչքեր, Սավուղը ծուռ աչքերով նայեց Դավիթին։ Ամբարտավան աչքեր, ստախոզ լեզու, անմեղ արյուն թափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, չարության համար վազելու շտապող ոտքեր, սուտ փչող անիրավ վկա եղբայրների մեջ կռիվ գցող։ Ցելներս նախանձանում այսպիսի բաներ թե չէ։ Ու այստեղ ասում է որ չար նայված կունեցող, ասում է Սավուղը այդ օրից սկսեց ծուռ աչքերով նայել Դավիթին։ Ինչ անի Դավիթը, սիրելիներս, ինչ աներ Դավիթը, ինչ հանձնարարել է իր անում էր, ինչ հանձնարարել է իր պատերազմի ժամանակ անում էր, ու ինչ անի, չանի, կասեք վատ ծառայողա։ Անումը նախանձում է։ Ինչ անի։ Ամեն։ Այսքան դրա համար մենք հաջողության նամանավան Դավիթն Սավուղն է Դավիթին դրել այդ գործի մեջ։ Հասկանում եք։ Ինչ դնում ենք, պահանջում ենք, որ գերազանց անի, գերազանցել անում են նեղանում ենք, նեղվում ենք, խռովում ենք, նախանձում ենք, չգիտեմ։ Նայեք, հետաքրքիր է, իր արածներն է, իր Սավուղի դրածն է։ Ինչի համար էր նախանձը սիրելիներս, որովհետև ինքը արդեն հասկացել էր, որ Դավիթն է թագավոր լինելու, Դավիթին օծել էր Աստված, իրան մերժել էր Աստված, ստեղ էր խնդիրը, սիրելիս։ Հասկանում եք, ստեղ Սավուղը անգամ պատրաստ է լինում իր աղջկան Զոհի Դավիթին տա, միայն թե Դավիթին սպանի։ Գիտեք շարունակությունում է 18-րդ խոսքում ասում է եւ Սավուղը Դավիթին ասեց ահա իմ մեծ աղջկան քեզ կտամ կին, միայն թե դու ինձ համար զորավոր եղիր եւ տիրոջ պատերազմները պատերազմիր, որովհետեւ Սավուղը ուզում էր, ասում էր, կարծում էր եւ ծրագրում էր, որ իմ ձեռքը նրա վրա չլինի, այլ փղշտացիների ձեռքը նրա վրա լինի, որ սպանեն նրան։ Հասկանում եք։ Այսինքն արդեն անգամ նա համաձայնվում է, որ իր աղջկան էլ կզոհի, միայն թե թող Դավիթը մահանա, թող Դավիթին սպանեն փղշտացիները։ Իբր թե երևում է լավ գործ, թագավոր ուզում է իր աղջկան տա Փեսային, թագավոր ուզում է Դավիթին իրեն Փեսա վերցնի, իբր թե լավ, շատ գեղեցիկ է։ Ըստ վերջերս մի ֆիլմ էի նայում, այնքան հետաքրքիր էր, մի կուրս երիտասարդներ են, ուսանողական կուրսեցիներ են, ուրեմն հետաքրքիր է մի երկու աղջիկներ կային, մեկը աղքատ էր, մյուսը հարուստ էր, մի տղա էլ հարուստ էր, աղքատին էր սիրում։ Ու երբ որ աղքատ աղջկան էր սիրում, այս հարուստ աղջիկը սկսում է նեղանալ, խանդել, ցես չգիտեմ հնարքներ ա ուզում հորինել եւ հետաքրքիր մի հատ բան ա լինում, դե որպես կուրսեցիներ մի օր տղան հրավիրում է բոլոր կուրսին իրանց տուն, որովհետև իր հայրիկի ծնունդն ա լինում, ինչ չգիտեմ։ Ու ընկերուհուն էլ ա հրավիրում իրանց տուն, ասում է համել ծնողներիս հետ կծանոթացնեմ։ Ու երբ որ ես այսպես ուշադիր նայում էի, ուզում էի հասկանայի միտքը, ու հետաքրքիր մի բան եղավ, այս հարուստ աղջիկը լսելով իմանալով, որ բոլորին հրավիրել այդ աղքատ աղջկան էլ հրավիրել, ասում է արի գնանք մեր տուն, դե չէ որ քո սիրած տղայի ծնողներին ես տեսնելու եւ այլն, արի գնանք լավ հանդերձներ ունեմ, ես քեզ կտամ։ Ինչ որ մի զգեստ է տալիս գեղեցիկ, հագնում այս զգեստը, այս աղջիկը հետաքրքիր է, շնորհակալություն է հայտնում ու այդ ամբողջ պատկերը թվում է այնքան բարի, այնքան լավ, որ այդ հարուստ աղջիկ ուզում է աղքատ աղջկան օգնած լինի։ Ու այդ խնջույքի ժամանակ այնպես է լինում, այս հարուստ աղջիկ ինչ որ մեկին կուրսեցիներից բանը վարձատրում կամ չգիտեմ ոնց ասեմ, ասում է գնա այնպես արա որ հյութը կամ թե չգիտեմ գինին թափեն շորի վրա, որ ինքը շատ նեղվի ու այդպես է լինում է գնում են այդ հանդերձի վրա այդ հյութը թափում են, այս աղջիկը նեղվում է, շատ է նեղվում է, մի խոսքով տղայի մայրը ծանոթ է լինում այդ հարուստ աղջկան։ Ու երբ որ գալիս է պատահական հանդիպում են իրանք այդ միջանցքում հանդիպում են, խոսում են իրար հետ, չգիտեմ
Հետաքրիր մի հատ բան ասում, ասում այնքան նեղված էր մեր հարսիկը, այսպես ասած։ Այնքան նեղված էր, այնքան ծանր տարավասցի, ոչինչ, ինչու էս նեղվում բան, լվացինք, արդուկեցինք, չգիտեմ ինչեր արեցինք։ Հետաքրիր մի հատ բան է այս աղջիկը ասում, հարուստ աղջիկը արդեն տղայի մայրիկին։ Ասում է, ոչինչ, թող չնեղվի, մեկ այդ հանդերձները ես եմ իրեն տվել։ Այստեղ ամբողջ բարության նպատակը ջրի երեսն է դուրս գալիս իրեններս։ Ոնց մայրը ասում է, բա ինքը հանդերձ չունի, չէ, ասում է ինքը աղքատ աղջիկ է, ուղղակի այսպես տղա սկսել է սիրել իրան, կպել է, հարուստ տղա է տեսել կպել, մի խոսքով, այսպես չեմ ուզում շատ շարունակեմ, բայց նախանձը նայեք ինչ է անում, անգամ բարություն իբր թե դրսևորում, սավուղ իբր թե բարություն էր դրսևորում, սիրելիներս, ուզում էր այնքան գեղեցիկ երևար, ամեն բան, իմ աղջկան քեզ հարս կտամ, քեզ կին կտամ։ Դու գիտեք, որ Սափիրան ու Անանյան իրենք նախանձից ինչ որ մեկին տեսնելուց ինչ են անում, սկսեցին կրկնօրինակել ու խնդրի առաջ կանգնեցին։ Որովհետև այնտեղ գրված ավատացյալներից շատեր իրանց ունեցվածքը վաճառում էին, բերում էին, դնում էին աշակերտների ոտքերի տակ, որ կարիքների համար հոգային։ Ու հետաքրիր մի հատ բան անում, Անանյանն ու Սափիրանն են ուզում այդ ամեն ինչը անեն։ Ու այս ամեն ինչը ոչ թե սրտանց են անում, այլ նախանձից դրդված են անում, մտածելով ինչ որ բան առավելություն կունենան ու իհարկե նախանձից անելը չի գնահատվում ու նախանձից անելը թերի է լինում, որի համար էլ ասում էի պետք չի կրկնօրինակենք նախանձից ելնելով։ Սրտիցդ անցնում է, ուզում ես ինչ որ բան անես աշակերտներին բերես տաս, արա ով է քեզի արգելում։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Մյուս բանը, որ ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնենք սիրելիներս, նախանձը չի առաջնորդվում Սուրբ Հոգով։ Նախանձը չի առաջնորդվում երբեք Սուրբ Հոգով։ Առաջի Թագավորաց 20:31-ը, նայեք, Դավիթին նախանձում էր Սավուղը, 31-րդ խոսքում ասում է, ուզում եմ որպեսզի հասկանալի լինի, այս պատմությունը մի քիչ այսպես բանավոր ասեմ, այստեղ Դավիթը իմանում է, որ Սավուղ ուզում է իրան սպանի, Հովնաթանին ասում է հայրիկդ ուզում է ինձ սպանի, եւ փախնում է Դավիթ ինչ որտեղ պահկվում է, Հովնաթան ասում է ես կճշտեմ, իրոք ուզում է քեզ սպանի թե ոչ, եւ քեզ տեղյակ կպահեմ, ու այսպես լինում է։ Երբ որ գնում է Դավիթը ինչ որտեղ պահկվում է, Հովնաթանը գալիս է ու ճաշկերույթի ժամանակ է լինում, Սավուղը ասում է իսկ ուր է Դավիթը։ Ու Հովնաթանը ասում է ինձանից հարցրել է, որ պետքա գնա ինչ որտեղ։ Ու ես թույլ եմ տվել, ասել եմ գնա։ Ու Սավուղը Հովնաթանի վրա, իր տղայի վրա բարկանում է շատ ուժեղ։ Ու բարկանում է ու նայեք այս բառերն ասում։ Որովհետև քանի որ Հեսեի որդին երկրից վրա ողջ է, դու չես հաստատվի ոչ էլ քո թագավորությունը։ Հիմա մարդ ուղարկի եւ նրան ինձ մոտ բեր, որովհետև նա մահապարտ է։ Ասում եմ, մինչև Դավիթը չմահանա, քո թագավորությունը չի հաստատվի։ Քանի դեռ նա կենթանի է, դու չես հաստատվելու։ Նայեք հետաքրիր մի հատ բան։ Ով էր ասել Սավուղին, որ Հովնաթանը պետքա թագավոր լիներ։ Որտեղ է գրված, որ պետքա Հովնաթանը թագավոր լիներ։ Դա միայն ու միայն Սավուղի սրտի երազանքն էր։ Դա միայն ու միայն Սավուղի սրտի փափագն էր, որ իր տղեն իրենից հետո թագավորի։ Բայց նա կանչ չունի, նա կոչում չունի, նա պարգև չունի, կամ չգիտեմ ինչ չունի։ Լավ, նա օծված չի որպես թագավոր։ Հասկանում ես, ինչի ես ուզում չլսես Սուրբ Հոգուն, այլ նախանձով ուզում ես անես քո ծրագրերը, քո որդուն կամ չգիտեմ քո արազատին կամ քո մտերիմին։ Դուք նայեք ինչ հետաքրքիր մի հատ բան է այստեղ։ Քանի նա կենթանի է, դու թագավոր չես լինի։ Բայց արեք հարցնենք հենց Հովնաթանին, թագավոր ուզում էր լիներ թե ոչ։ Առաջի Թագավորաց 23:16-ը խոսում է սրա մասին, եւ Սավուղի որդի Հովնաթանը վեր կացավ, գնաց անտառ Դավիթի մոտ, նրա ձեռքերը Աստծով զորացրեց եւ նրան ասեց. Մի վախեցիր, որովհետև իմ հոր Սավուղի ձեռքը քեզ պիտի չհասնի, չպիտի գտնի, եւ դու Իսրայելի վրա թագավոր պիտի լինես, եւ քո երկրորդը ես կլինեմ։ Հոր ցանկությունն էր, սիրելիներս, որ Հովնաթանը լիներ որդի,
բայց Հովնաթանը լիներ թագավոր, բայց Հովնաթանի ցանկությունն էր ասում էր դու պետքա թագավոր լինես Դավիթ եւ ես կլինեմ քո երկրորդը ու սա է սիրո դրսևորումը, որովհետեւ Հովնաթանն ու Դավիթը ընկերներ էին, սիրում էին իրար, ուխտ ունեին իր հետ, երբ որ դու սիրում ես դիմացինիդ, ասում ես չէ, դու առաջինը կլինես, ես երկրորդը կլինեմ։ Դու հրում ես նրան առաջ։ Առավել ևս, երբ որ նա օծված է թագավոր, սիրելիս, առավել ևս, երբ որ նա Աստծուց կոչում ունի իր կյանքի վրա, կանչված է թագավորելու Իսրայելի ժողովրդին։ Ու Սավուղը սա շատ լավ գիտեր։ Գրված է շարունակությունում, այս բանը իմ հայրն է, Սավուղն էլ գիտի։ Ամեն, դու ինչ-որ բան ստանում ես, ճիշտ է սիրելիներս, այստեղ նայեք մեզի ուսուցողական ինչ-որ բան էլ է տրված, նայեք, այո, Սավուղը նախանձում էր Դավիթին, բայց երբեք ու երբեք նախանձում էր Դավիթին, որ նա թագավոր է լինելու, բայց Դավիթը երբեք ու երբեք Սավուղին սպանելու հաշվին չդարձավ թագավոր։ Դու ինչ-որ բան վերցրեցիր, նայեք, Սավուղը այո ընկած էր Դավիթի հետևը, նախանձում էր, որ սպաներ, որ թագավոր չլիներ, բայց Դավիթը Սավուղին չսպանեց, նոր դարձավ թագավոր։ Առանց Սավուղին սպանելու տեսիլք իրականացավ եւ նա դարձավ թագավոր։ Գիտեք, այս վերջերս կարդում էի, այնքան հպվեց իմ սրտին այս խոսքերը ու Դավիթի սիրտը ես հասկացա ավելի, թե ինչի էր Աստված Դավիթի սիրտը այդքան սիրում։ Գիտեք, Դավիթը ոչ թե միայն չսպանեց Սավուղին, նայեք ինչ հետաքրքիր բան է լինում հիմա, որպեսզի ես չկարդամ տեղ ուղակի կարող եմ ասել առաջ թագավորած 24-ի 5-ից 8-ը կարող եք գցել։ Աստվածաշունչը ասում է, երբ որ նրան բռնացրեցին Սավուղին քնած բռնացրեցին վերարկուի ծայրից կտրեց շորի հանդերձի ծայրից մի փոքր Դավիթը կտրեց վերցրեց որ ապացուցի նայի ես հասանելի եմ եղել քեզ բայց չեմ ուզում քեզ սպանեմ իմ ցանկությունը նա չի որ թշնամություն անեմ սպանեմ քեզ ու երբ որ հանդերձը վերցնում է Դավիթի սիրտը 6-րդ խոսքը նայեք Դավիթի սիրտը խղճաց որ Սավուղի վերարկուի ծայրից կտրել էր Խորիր սրա մասին սիրելիս, անգամ նրա սիրտը խղճաց, երբ որ վերարկուի ծայրը մի փոքր վնասել էր, կտրել էր, ոչ թե միայն չսպանեց, ու ես մի օր կանգնեցի, ինչ սիրտ ունես Դավիթ դու, այսօր ինչքան հեշտ կարող են բարձրանալ ապստամբել տնօրենների դեմ, այսօր այնքան հեշտ կարող են բարձրանալ ապստամբել հովիվների դեմ, այսօր ինչքան հեշտ կարող են բարձրանալ ապստամբել ծառայողների դեմ, ավակների դեմ, ինչքան հեշտ կարող են ապստամբել կանայք տղամարդկանց դեմ, տղամարդիկ կանանց դեմ։ Կանայք նախանձում են, որ ինչ որ մեկը իր տունը ավելի ուրիշ ձևապահում, քան թե իր ամուսինը Ամուսինները նախանձում են, որ այն մեկի կինը փաթաթված է, իրեն ինքը փաթաթված չի, ձեռքը բռնում է, ինքը ձեռքը չի բռնում։ Սիրելիներս ցանկացած երանելի, ցանկացած հաճելի ընտանիքին նայեք ու ինչի շնորհիվ են հասել դժվարությունների շնորհիվ են հասել այդ ամենին։ Ու երբ որ դու նայում ես ուրիշի ընտանիքին, երբ որ դու համեմատվում ես ուրիշի ընտանիքի հետ, սիրելիս, դու չես գնահատում քո ընտանիքի քաղցրությունները։ Ու սուտ կլինի, սիրելի, սուտ կլինի, եթե դու քո ընտանիքում քաղցրություններ չունես։ Հիմա կասես, ինչ քաղցրություն ես 20 տարի այս դառնություն եմ տենում, խմում, գալի, ծեծում։ Սիրելիս, ես իրոք եմ ասում, անկախ նրանից, ինչպիսի ամուսին կամ ինչպիսի կին ունես, դու քո ընտանիքում մի հատ երանելի բաներ ունես, որ կողքից ուրիշները տեսնում ու երանի են տալիս։ Բայց դու դա չես գնահատում, որովհետև նախանձը երբեմն կուրացնում է, դու չես տեսնում քո հաջողությունները, դու չես տեսնում քո քաղցրությունները, դու չես տեսնում քո ամուսնու կամ կնոջ լավ լինելը, քաղցր լինելը։ Գիտես, որովհետև նախանձը ինքը մի տեսողություն է տալիս, ցելիս դու տեսնես քո իրավիճակի բացասականը եւ տեսնես ուրիշի իրավիճակի դրականը։ Դու գիտեք, որ այդ դրական ցույց տվող աչքերի մեջ դրական ցույց տվող աչքերը, երբ որ իրականում մոտիկից շփվես այդ ընտանիքի հետ, դու կտեսնես այն դժվարություններն ու դառնություններն
փորձություններն էլ նույն նրանք են անցնում, ինչը դու ես անցնում։ Գնահատիր, գոհացիր եւ օրհնված եղիր քո ընտանիքի քաղցր պայերով, սիրելիս։ Ու եթե դու քո ընտանիքի քաղցր պայերի համար գոհանաս, ավելի կշատանա քո ընտանիքի երանելի պահերը։ Գիտես, նախանձը այսպիսի հետաքրքիր բան ունի, ասում է նախանձի, որ հասնես իրան նման լինես կամ իրանից լավը ունենաս։ Նախանձը այդպիսի բան ունի, իրանից լավ ունենաս կամ հասնես իրան նման լինես կամ իրանից լավ իրան առաջ անցնես եւ այլն եւ այլն։ Բայց գիտեք հետաքրքիր բան Աստվածաշունչը մեզի սովորացնում։ Ավելի լավ ունենալու համար Աստվածաշունչը մեզ հոգեվոր պրինցիպ է սովորացրել։ Քչի մեջ հավատարիմը ավելին կունենա։ Գոհացողը ավելին կունենա կշատանա։ Ամեն ինչի մենք հոգևոր սկզբունքները երբեմն չենք վերցնում, սատանայից ուղարկված ճանապարհներն ենք վերցնում, որպեսզի մենք ավելին ունենանք կամ ավելի հաջողակ լինենք։ Ինչա նախանձը քեզ կարա ավելի հաջողակ դարձնի, քո խոնարհությունը, քո հնազանդությունը չի կարող քեզ ավելի հաջողակ դարձնի։ Սուտ է, սիրելիներս, կարող է։ Ամեն Աստված օրհնի քեզ ու ես ուզում եմ սիրելի ուղիղ եթերով դիտող, ես ուզում եմ կոչ անեմ քեզ, խնդրում եմ քեզ, նայիր քո ընտանիքի երանի պայերին, երանելի պայերին, քաղցր պայերին ու կորտնվես ու դրանք կավելանա։ Ու մի նայի խնդրում եմ այն մարդկանց, ովքեր որ ավելի լավ բաներ ունեն, բայց դու չունես։ Նայ ինչ դու ունես եւ կգոհանաս։ Փառք Հիսուսին, Աստված օրհնի քեզ Հիսուսի անունով։ Հալելույա։ Փառք Աստծուն։ Հալելույա։ Ողջ փառքը քեզ Հիսուս ջան։ Հալելույա։ Գիտեք նախանձից էր որ Հիսուսին տվեցին քահանայապետերի ձեռքը որ մատնեն։ Գործք առաքելոցի մեջ գրվում է սրա մասին, ասում է Մարկոս 15:9-ից 10 կներեք։ Մարկոս 15:9-ից 10 ասում է Պիղատոսը պատասխանեց նրանց եւ ասեց. «Կամենում եք որ հրյաների թագավորին արձակեմ ձեզ համար, զատկի տոնիների այդտեղ, որովհետեւ գիտեր որ քահանայապետերը նախանձով էին մատնել Հիսուսին»։ Բայց որ նայում ես Հիսուսի գործերը, սիրելիներս, Հիսուսի գործերը միայն դրական էին այս երկրի վրա ու հաջողակ էր այս երկրի վրա։ Գիտեք ինչ հետաքրքիր է, մի օր Հիսուսը ասում է ես եմ Աստծո որդին, ասին դև կա սրա մեջ։ Հիմա անկեղծ եմ ձեզի ասում, սիրելիներս, անկեղծ եմ ձեզի ասում, ու բռնեցին, խաչեցին Հիսուսին։ Հիմա մեկը ելնի ասի ես Հիսուսն եմ, ես Աստծո որդին եմ, ոչ մի բան չեն անի, կասեն գիժը էսի բանի տեղ չեն դնի։ Ինչի, ինչքան լուրջ էր այս ամենը, որ Հիսուսը ասեց, ես եմ Աստծո որդին, բռնեցին, խաչեցին։ Ես եմ Աստված, ես եմ փրկությունը, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, բռնեցին, խաչեցին։ Հիմա ով ուզում է ելնի այդպես բան ասի, բանի տեղ չեն դնելու, որովհետև ճշմարիտ Աստված էր նա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Զիելներս մենք տեսանք որ թագավորը նախանձի պատճառով ոնց ընկավ։ Հիմա նայեք մի հատ հետաքրքիր պատմություն կա, իհարկե շատ պատմություններ կան, բայց ես մի քանիսը ինչքան հասցնեմ կփորձեմ ասել։ Համանը բարկացել էր, որ Մորդքեն նստել էր թագավորի դռան առաջին։ Ու կարողանում էր նստել։ Hamanն էլ վեր էր կանում, դուրս էր գալի, ներս էր մտնում, այս Մորդքեն մեր ոչ վախենում էր, ոչ դողում էր, ոչ էլ վատ բան էր անում ախր։ Իր համար խելոք նստած էր, բայց Համանի բարկությունը բարձրանում է, Համանը սկսում է նախանձել, Համանը սկսում է չարանալ եւ այլն ու ամեն ինչ ուզում է անի, որ Մորդքեին սպանի փայտը բարձրացնի, խաչը բարձրացնի, չգիտեմ։ Ու հետաքրքիր է, ես այսպես ուսումնասիրեցի Համանի կյանքը ու Համանի հաջողությունները, սիրելիներս։ Նայեք ինչպիսի հաջողություններ ունի։ Մի օր երբ որ Եստեր թագուհին պետքա հանդիպեր թագավորի հետ, հետաքրքիր մի հատ բան ալնում, ասում է Hamanին էլ եմ ուզում գա։ Ու լսում է Hamanին ասում են, Համանը ուրախացած գալիս է տուն, իր հարազատներին հավաքում ու Եստերի 5-9-րդ խոսքից։ Ասում է Haman այդ օրը դուրս եկավ ուրախ սրտով, զվարթ սրտով, լավ տրամադրությամբ, բայց երբ որ Համանը տեսավ Մորդքեին, թագավորի դռանը, որ չէր վեր կացել եւ նրանից չէր դողացել, Համանը Մորդքեի վրա բարկությունով լցվեց։ Եվ Համանը կանչում է իր հարազատներին 11-րդ խոսքում արդեն Համանը կանչում է իր հարազատներին իր կնոջը ու Համանը ասում է նայեք իր հաջողության մասին, խոսում է իր հաջողությունների մասին։
Եվ Համանը պատմեց նրանց եւ ասեց. պատմեց նրանց իր հարստության շատությունը եւ որդկանց բազմությունը եւ այն ամենը, որ թագավորը նրան մեծացրել եւ որ նրան բարձրացրել է թագավորի ծառա իշխաններից, ամեն մեկից բարձրացրել է, հարուստաթե ֆինանսական, հարուստաթե որդիներով, հաջողակա իշխանների վրա դրված բոլորից բարձր հաջողություն, սիրելիս, որ մարդիկ կերազեն այդպիսի հաջողություն ունենան մեկը։ Նայեք հետաքրքիր շարունակությունում ինչ է ասում շարունակությունում եւ ասեց Համանը ապակեն ես դեր թակույնն էլ ինձի է կանչել իր այդ ընթրիքի ճաշելու ուրիշ ոչ ոքի նայ բացի ինձանից 12-րդ խոսքը խնջույքի է կանչել ինձ է կանչել բացի ինձանից ոչ ոքի չի կանչել եւ նույնիսկ եկուց հրավիրված եմ ես նրա մոտ թագավորի հետ Թագավորի մոտ կինը թագույն չէր կարողանում մտնել, սիրելիս, հիշում եք այդ պատմությունը, երբ որ կարդում եք, թագավորը որ իր գավազանը մեկներ, չգիտեմ, այնտեղ նշաններ կար, նոր իրավունք ուներ թագույն մտներ թագավորի մոտ։ Նայեք ինչքան մեծ պատվի արժանացել, իհարկե Համանը այստեղ իր գլխի գալիքը չի իմանում, բայց նայեք ինչ մեծ պատվի արժանացել ու իր բառերը լսեք ինչ է ասում։ Ձելներս, բարկությունից, նախանձից, այդ ամեն ինչից աճած այդ բարկությունը, նայեք, չի ցույց տալի իր հաջողությունները տեսնեք։ 13-րդ խոսքը։ Բայց այս ամենից գոչ եմ, քանի որ ամեն ժամանակ հրյա մուրդքեին տեսնում եմ թագավորի դռանը նստած։ Այս ամեն ինչին նայում ես, գոհանում ես, երազում ես, որ դու էլ ունենաս, երազում ես, որ դու էլ իրապես օրհնված լինես, բայց ասում ես ամենից գոչ եմ։ Ձելներս Վերցրեք ինչ-որ բան, տեսեք դրա համար եմ ասում նախանձը բարկությունը չի թույլ տալիս քո քաղցրությունները տեսնես, քո երանելությունները տեսնես, դրա համար մենք որոշել ենք այս տարի, որ երջանիկ լինենք եւ նախանձին պետքա վռնդենք մեր կյանքից, դուրս անենք մեր կյանքից, եթե չկա փառք ասում, եթե կա մենք պատերազմ ենք հայտարարում Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, փառք ես Հիսուս ջան, հալելույա, շնորհակալ ենք Հիսուս ջան քեզ Դանիելի պատմությունն էլ կարդամ ու վերջացնում ենք շուտով կարող եք ոտքի կանգնել փառաբանության թիմը կարող եք գալ Դանիելի պատմությունը սիրելիներս երբ որ կարդացի 6-րդ գլխից է 3-րդ խոսքից ասում եմ որ Դանիելն ու էլի երկու մարդիկ կային հզոր Դանիելի պես հրամանատարներ էին այն ժամանակ Դանիելը նախապատիվ եղավ հրամանատարներից եւ կուսակալներից, որովհետեւ նրանում գերազանց հոգի կա եւ թագավորը մտածում էր, որ նրան բոլոր թագավորության վրա դնի։ Ձերներս, ինչպես Դանիելն էր հրամանատար, այնպես էլ երկու հոգի, բայց չգիտես ինչի նախանձում էին։ Չգիտես ինչի նախանձում էին։ Ու գիտեք հետաքրքիր մի հատ բան ասեմ։ Նախանձը իրան թվում է կքաշի կգցի այն մարդուն, որ հաջողակ է։ Բայց հակառակ այդ ամենին նախանձը քեզի կգցի առյուծների գուբը։ Հրամանատարը իրելի քո համար բարձր դիրք ունեիր, լավ ծառայություն, լավ օրհնված կյանք, լավ օրհնված աշխատանք։ Ինչի ես նախանձում, որ ընկնես քո այդ բարձր դիրքից, բարձր վայրից։ Օրհնված եղիր, գոհացող եղիր։ Հալելույա, փառք Հիսուսին, շնորհակալ ենք, ու այստեղ հետաքրքիր մի բան ա, որ սիրելիներս, երբ որ քեզ նախանձում են, Աստված քեզ հետ է։ Եկեք ոտքի կանգնենք։ Երբ որ քեզ նախանձում են, Աստված քեզ հետ է, սիրելիս։ Ինչ հրաշալի է Հիսուսը։ Դու ինչ որ բան վերցրեցիր այսօր։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես հավատում եմ, որ մենք կբժշկվենք։ Ես հավատում եմ, որ մենք կհաղթենք։ Ու հաղթել ենք ու բժշկվել ենք։ Ու ես հավատում եմ, որ Տիրոջ ներկայության մեջ կարող ենք մենք ազատագրվել, եթե մեր կյանքերում նախանձ կա։ Ու ես հավատում եմ սիրելիներս, որ սա Աստված անում է իր եկեղեցուն, իր զորքի համար, իր բանակի համար, այս ամենը անում է, որպեսզի ավելի ու ավելի
առաջանա Աստծո գործերի մեջ ու հաջողվենք ու երջանիկ լինենք մեր տներում, մեր ընտանիքներում, սիրելիներս։ Դու հավատում ես սրան։ Եկեք երկրպագենք Աստծուն ու Տիրոջ ներկայության մեջ խնդրում եմ, ուղղակի խոսիր Աստծո հետ։ Ես չեմ ուզում առաջ կանչեմ, բայց դու տեղում, եթե այդպիսի իրավիճակների ես հանդիպել քո կյանքում կամ հիմա անցնում ես այդ իրավիճակներով, մի թույլ տուր, որ նախանձից հետո բարկությունը սկսի ուտել քեզ, ծամել քեզ։ Գիտեք հետաքրքիրը որն է։ Մի օր մի եղբոր հետ խոսակցության մեջ ընթարվել էինք։ Ու ես ամեն ինչ անում եի, զգուշ էի լինում այդ խոսակցության մեջ հանկարծ ես իրեն չվիրավորեմ։ Ու երբ որ խոսակցությունը վերջացավ, ինչ ասես չասեց ինձ, ես էլ քեզ ընդունում եմ որպես Աստծո որդի, Աստված օրհնի քեզ։ Գնա։ Ու հետաքրքիր մի հատ բան եղավ, գալիս եմ տուն, տեսնում եմ, որ անհանգիստ եմ, տրտմած է հոգիս։ Մտնում եմ տուն, տեսնում եմ, որ Սուրբ Հոգին անհանգստացնում է ինձ, անհանգիստ եմ ես։ Հաջորդ օրը արթնանում եմ, տեսնում եմ, որ տրտմած է Սուրբ Հոգին։ Ու ես հետևում եմ իմ խոսքերին, փորձում եմ հիշեմ, ինչ եմ խոսացել ու ուզում եմ վերհիշեմ, հո չեմ նեղացրել, վատ բան չեմ ասել, որպես ծառայող, հո սխալ բան չեմ արել, ներողություն խնդրեմ իրենից, զանգեմ ինչ-որ բան։ Ու Սուրբ Հոգին բացահայտում ասում, այո, դու չես վիրավորել նրան։ Այո, խոսակցության մեջ դու վատ բաներ չես ասել իրան։ Բայց դու վիրավորված ես իրանից։ Ու սիրելիներս, ամենադաժան բանն է, երբ որ քո հետ սխալ վարվողը աճում է ու բարձրանում է։ Դա դու սարսափելի ես համարում, դու չես կարողանում տանել։ Այո, դու շատ անգամ ներողություն ես խնդրում քո սխալների համար, բայց շատ դժվարությամբ ես ընդունում, որ դիմացինը ճիշտ է։ Ես բացահայտեցի ծելներս, որ ես վիրավորված եմ ու նույն ձևի վիրավորվածությունը սպանում է վիրավորելու նման նույն ձև սպանում է վիրավորվելը, սիրելիներս։ Ես ապաշխարեցի, ես վերականգնեցի իմ հոգևոր դիրքը, ես որոշեցի, ես օրհնեմ նրան, ես որոշեցի նրա հետ հանդիպեմ, շփվեմ ու հասկացա մի բան, սիրելիներս, որ հələ ոչինչ, որ ինչ-որ մեկը բարձրանում է, բայց որ մեկը, որ քո հանդեպ սխալ է գործել, այն նրան են տեղ տալիս, սա շատ ուժեղ սուր է մարդու սրտի մեջ, մարդու հոգևոր կյանքի մեջ։ Օրհնեք նրանց, ապաշխարեք, սիրեք, եւ դու ես ազատ լինելու, եւ դու ես օրհնված լինելու, սիրելիս, սա քո հաղթանակն է լինելու, Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա, եկեք երկրպագենք Աստծուն, փառք քեզ Հիսուս։ Քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սուրբ ներկայության մեջ, սարեր են հալվում։ Քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սարեր են հալվում։ Քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սարեր են հալվում։ Քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սարեր են հալվում։ Սարը մեղքի, սարը մահի, սարը հոգսի է հիվանդության, քո երեսից օգտել, սարեր են հալվում։ Հալվում է սարերը, սարը մեղքի, սարը մահի, սարը հոգսի է հիվանդության, քո երեսից օգտել, սարեր են հալվում։ Մենք քո ներկայության մեջ խնդրում ենք Հիսուս, որ վեր առնես մեզանից այս նախանձի դևին,
եւ հալածես նրան եւ թույլ չտաս որ մեր հոգեվոր կյանքը կործանի ուժ տաս եւ կարողություն տաս եւ զորություն տաս որ մենք ոչ ասենք եւ հակառակվենք այդ նախանձին Հիսուս Քրիստոսի անով մենք ուզում ենք գոհանանք մենք ուզում ենք շնորհակալ լինենք մենք ուզում ենք փառք տանք բոլոր նրանց համար ովքեր աջողակ են շնորհակալ ենք քեզ Տեր Հիսուս Ներիր մեզ, եթե նախանձել ենք մեկին, ներիր մեզ, եթե նախանձի պատճառով բարկությամբ ենք լծվել եւ մեր առողջությանն ենք վնաս տվել եւ մեր հոգեվորին ենք վնաս տվել։ Այսօր այն օրն է, որ ես ներողություն եմ խնդրում եւ ես որոշում եմ կայացնում, որ սիրեմ ու ներեմ ու բաց թողեմ այն մարդկանց, որոնք ցավացրել են ինձ, բայց թեև բարձրանում են։ Մենք ուզում ենք ապաշխարենք ներողություն խնդրենք այն մարդկանց հանդեպ մեր ծածուկում քո առաջ որոնց մեր ծածուկում էլ հենց նախանձել ենք դուրս մեզանից նախանձ դուրս մեզանից Հիսուսի անով մենք պատկանում ենք գոհության Աստծուն մենք պատկանում ենք շնորհակալ Աստծուն մենք շնորհակալ ենք որ բոլորն էլ բարձրանում են ու մենք փառք ենք տալիս Աստծուն որտեղ որ կանք ու չենք ուզում որ ինչ որ մեկին կրկնօրինակ ենք նմանվել նախանձի հետևանքով եւ ուզում ենք կպած լինենք Աստծուն եւ ուր որ նա կտանի կգնանք Հիսուս Քրիստոսյանով շնորհակալ ենք հալելույա փառք Հիսուս հալելույա փառք Հիսուսին Աստծո ժողովուրդ